Երևանի քաղաքապետարանը փորձեց ուժի մեջ մտցնել հասարակության հաշվին գերշահույթ ստացող գծադեր օլիգարխների շահերը պաշտպանող ապօրինի որոշումը, որի համաձայն Երևանի տրանսպորտի ուղևարձը 100 դրամից դառնալու էր 150 դրամ։ Ուղևարձի թանկացումն առաջացրեց բողոքի հսկայական ալիք հանրության լայն շրջանակներում, ինչի հետևանքով քաղաքապետարանը ստիպված եղավ ժամանակավորապես կասեցնել տվյալ որոշումը։ Քանի որ որոշումն ընդամենը կասեցված է, ոչ թե չեղյալ հայտարարված, մի շարք քաղաքացիներ շուրջ 45 օր անժամկետ նստացույց են անում, պահանջելով Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետ Հենրիկ Նավասարդյանի և Երևան տրանսի տնօրեն Միսակ Համարծումյանի պաշտոնակությունը, քանի որ վերջիններս ոչ միայն հանդիսանում են ապօրինի որոշման կայացման անմիջական պատասխանատուներ, այլ նաև իրենց մանկլավիկների հետ խաղաղ ցուցարարների դեմ ցուցաբերեցին սանձարձակ փողոցային խուժանին բնորոշ վարքագիծ, հայհոյելով և ձեզի ենթարկելով բողոքի ակցիայի մասնակիցներին։ Հունվարին սպասվող հանրային տրանսպորտի թանկացումների համար արդեն ձևավորվել է կեղծ հանձնաժողով, որում որոշիչ դեր ունեն նշված պաշտոնյաները։ Հետևաբար, այդ պաշտոնյաների օր առաջ հեռացումը խիստ կարևոր է։ Ցավալիորեն, քաղաքապետարանը և պետական իշխանության այլ կառույցներ, մասնավորապես ոստիկանությունը, այս անգամ էլ մնացին օլիգարխիայի և կորումպացված պաշտոնյաների շահերը սպասարկողի կարգավիճակով, և ամեն կերպ սկսեցին ճնշել հանրության արդարացի պահանջը բարձրացրած քաղաքացիներին։ Արդյունքում ավելի քան 50 քաղաքացիներ արդեն բռնի կերպով բերման են ենթարկվել ոստիկանական բաժանմունքներ առանց իրավական հիմնավորման։ Ավելին, վերջին շրջանում ոստիկանության անգործության և թողտվության պայմաններում ճնշիչ գործունեության մեջ են ներգրավել վերոնշյալ պաշտոնյաների որդիները և մանկլավիկները, ովքեր ինքնադատաստանի սկզբունքով քաղաքապետարանի մերձակա տարածքներում ձեծի ու բռնության են ենթարկել նստացույցի աջակիցներից արդեն 7 հոգու, քանի որ առ այսօր ավագանին լռում է և չի հայտնում իր դիրքորոշումը այս խնդրի վերաբերյալ, մենք ցանկանում ենք մասնակցել ավագանու նիստին և պահանջել, որ այս հարցը մտնի ավագանու օրակարգ և ավագանու անդամներից յուրաքանչյուրը հայտնի իր դիրքորոշումը։